Վանաձոր քաղաքի տասնամյակներ շարունակ չբարեկարգված Հրանտ Մաթևոսյանի անվան այգու հողատարածքները վերադարձվում են համայնքին։ Դատախազությունը պարզել է, որ այգու մի շարք հողատարածքներ, որոնք տրվել էին վարձակալության, օգտագործվել են պայմանագրային պարտավորությունների խախտումներով։ 2025 թվականի դեկտեմբերի 16-ին Լոռու մարզպետից Լոռու մարզի դատախազություն ստացված գրության հիման վրա պետական և համայնքային շահերի պաշտպանության լիազորությունների շրջանակում ուսումնասիրվել են Վանաձոր համայնքի Հրանտ Մաթևոսյանի անվան այգու տարածքի հողատարածքները վարձակալությամբ տրամադրելու վերաբերյալ պայմանագրերը։ Ըստ դատախազության, վարձակալները չեն կատարել ստանձնած պարտավորությունները, չեն իրականացվել բարեկարգման աշխատանքներ, չեն վճարվել վարձավճարները, իսկ հանրային նշանակության տարածքը ժամանակի ընթացքում կորցրել է պատշաճ տեսքը։ Մարզի դատախազությունում կատարված ուսումնասիրությունների արդյունքում 2026 թվականի հունվարի 26-ին միջնորդագիր է հասցեագրվել Վանաձոր համայնքի ղեկավարի պաշտոնակատարին 22 ֆիզիկական և իրավաբանական անձանց հետ կնքված վարձակալության անհատույց օգտագործման պայմանագրերը լուծելու համար։ Վանաձորի համայնքապետարանը արդեն խզել է 13 ֆիզիկական և իրավաբանական անձանց հետ 15 հողատարածքների վարձակալության և անհատույց օգտագործման պայմանագրեր։ Այսպիսով, դատախազական ներգործության արդյունքում Վանաձոր համայնքին է վերադարձվել ընդհանուր 6600 քառակուսի մետր մակերեսով շուկայականին մոտարկված կադաստրային արժեքով 69 միլիոն դրամ արժեքով հողատարածքներ։ Սակայն ըստ դատախազի ուսումնասիրությունները միայն պայմանագրային խախտումների հայտնաբերմամբ չեն սահմանափակվել։ Միաժամանակ ուսումնասիրությունների արդյունքում պարզվել է, որ այգու տարածքում գտնվող և հողային օրենսգրքի 60-րդ հոդվածով համարված սահմանափակումների տակ գտնվող 1000 քառակուսի մետր հողատարածքը օրենքի խախտմամբ օտարվել է, որի վերաբերյալ առաջիկայում կներկայացվի հանցագործության մասին հաղորդում։ Միաժամանակ միջոցներ են ձեռնարկվում մյուս պայմանագրերը խզելու ուղղությամբ։ Համայնքի և կառավարության գործակցության շրջանակում էլ արդեն քննարկվում են այգու վերականգնման և բարեկարգման ծրագրերը։ Նախատեսվում է սուբվենցիոն ծրագրերով այգու ամբողջական հիմնանորոգում, ատրակցիոն պարկի, ջրային տարածքների ստեղծում և կանաչապատում։ Քրիստինե Թորոսյան, Դավիթ Մաչկալյան, Արգիշտի Միրզոյան, Լուրեր։